Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնի վարույթը ընդունվել ապօրինի կերպով զենք զինամթերքներ ձեռք բերելու, պահելու, փոխադրելու, կրելու թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքի արդիվ ոստիկանությունում հարուցված քրեական գործը։ Հավելենք, որ համաձայն 2022 թվականի փետրվարի 10-ին օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի Խորենացի փողոցում գտնվող Բեռնատար Ford Transit մակնշի ավտոմեքենայում իրացվել է թմրամիջոց։ Ոստիկանության Էրեբունու բաժնի աշխատակիցների կողմից անմիջապես ձեռնարկվել են անհետաձգելի միջոցառումներ, որոնց արդյունքում նշված ավտոմեքենան հայտնաբերվել է, իսկ երբ իրավապահները փորձել են ստուգել ստացված օպերատիվ տեղեկությունները, ավտոմեքենայի ուղևորը եւ վարորդը, չենթարկվելով նրանց օրինական պահանջների, դիմել են փախուստի, սակայն իրականացված անհրաժեշտ գործողությունների արդյունքում վարորդը բերման է ենթարկվել եւ ձերբակալվել։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում հայտնաբերվել է պայուսակ 13 հատ տարբեր տրամաչափի փամփուշներով, ծալովի դանակ, սպիտակ բյուրեղանման եւ շականակագույն զանգվածներով երկու փաթեթով, ինչպես նաեւ դրամապանակ եւ զենք փամփուշտատուփով, առկա 6 հատ փամփուշներով, իսկ Ford Transit մակնշի ավտոմեքենայում շականակագույն զանգվածով եւս 3 փաթեթ։ Նշանակվել են դատանյութագիտական եւ դատաձգաբանական փորձակնություններ, որոնց եզրակացության համաձայն հիշյալ զենքը գործարանային արտադրության ՏՏ տեսակի 7.62 դրամաչափի BM2374 համարի ակոսափող ատրճանակ է, որը պիտանի է կրակոցներ կատարելու համար։ 6.33 գրամ քաշով սպիտակավուն բյուրեղանման զանգվածը հանդիսանում է մեթամֆետամին, իսկ 191.8 գրամ քաշով շականակագույն փոշիանման զանգվածը հերոին տեսակի թմրամիջոցներ։ Դեպքի արդիվ ոստիկանության Էրեբունու բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի առաջին մասով, 266-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով եւ 268-րդ հոդվածի 3-րդ մասով, որը նախաքննություն կատարելու նպատակով ուղարկվել է քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժին եւ ընդունվել վարույթ։ Վարորդին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 266-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով եւ 235-րդ հոդվածի առաջին մասով։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին, ինչը բավարարվել է։ Նախաքննության ընթացքում վերջինիս բնակության վայրում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են տարբեր տեսակի փամփուշներ, Ford Transit մակնշի ավտոմեքենայում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են 1382 գրամ քաշով սպիտակ գույնի բյուրեղանման զանգված, դեղնականաչավուն զանգվածի պարունակությամբ փաթեթներ 31.73 գրամ, 1.34 գրամ, 1.21 գրամ եւ 1.25 գրամ քաշով, 1 հատ նռնակ առանց պայթուցիչի, բջջային հեռախոս եւ էլեկտրոնային կշերք, որոնք ուղարկվել են համապատասխան փորձակնությունների։ Ձեռնարկում են միջոցառումներ թմրամիջոցների եւ զենք զինամթերքի ձեռքբերման աղբյուրները, թմրամիջոցների ապօրինի շրջանառությանը հնարավոր այլ անձանց մասնակցությունը, ինչպես նաեւ փախուստի դիմաց երկրորդ անձի ինքնությունը պարզելու, հայտնաբերելու եւ վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու ուղղությամբ։ Հանձնարարություն է տրվել հետաքննության մարմնին։ Վարույթն իրականացնող մարմինը հորդորում է այն քաղաքացիներին, ովքեր կամովին կհանձնեն իրենց մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքը, եթե նրանց գործողություններն այլ հանցակազմ չեն պարունակում, կազատվեն քրեական պատասխանատվությունից քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 5-րդ մասի հիմքով։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։